Ողջույն սիրելի բարեկամներ, այսօր եկեք խոսենք ընտանիքների քայքայման ու բաժանումների ամենագլխավոր պատճառի մասին ու թե ինչպես ենք մենք դրանք զարգացնում մանկուց։ Հանուն Հոր և Որդվո և Հոգևոր Սրբո, ամեն։ Գիտեք, աշխարհի բոլոր գայթակղությունները պարփակվում են 3 փորձությունների մեջ։ Դրանք կոչվում են հեշտասիրություն, արծաթսիրություն ու փառասիրություն։ Սրանց միջոցով է ջախջախվում մարդկային անհատականությունը։ Հենց մարդուն դարձնում ես այս 3 գայթակղությունների ստրուկը կամ գերին, նա կդադարի գոյատևել որպես մարդ, կդառնա ոչ ընկերային ու ամեն ինչում կփնտրի այս 3 գայթակղությունների բավարարումը՝ հեշտասիրություն, արծաթսիրություն, փառասիրություն։ Թեկուզ ընտանիք ու մեծ շրջապատ ունենա այս տեսակի մարդը, թեկուզ լինի կրթված ու խելացի մարդ, նա գերի լինելով այս 3 գայթակղություններին կանի բաներ, որ բավարարի իր հեշտասիրությունը, արծաթսիրությունն ու փառասիրությունը։ Եթե ուզում եք ամուր ընտանիք, պայքարեք այդ կրքերի դեմ ու հաղթեք դրանց։ Իսկ հիմա եկեք նայենք, թե մանկուց ինչպես ենք սնում այս չար կրքերին։ Երեխաներին մանկուց սովորեցնում ենք դառնալ ոչ թե անձնվեր հերոսներ, այլ լիդերներ, ովքեր պիտի իրանց ետևից հետագայում տանեն մասսաներ, առաջնորդեն մարդկանց։ Դու պիտի լավագույնը լինես, դու պիտի առաջինը լինես։ Տեսնում եք, մանկուց ինչ մեծամտություն ենք ներդնում երեխաների մեջ։ Իսկ ինչ տեսակի մարդ ենք մեծացնում։ Գիտեք, հին ցեղեր կային, որտեղ երբ տղա երեխան դառնում էր մոտ 15-16 տարեկան, մոր մոտից վերցնում էին ու դնում էին խիստ պայմանների մեջ։ Նա սովորում էր դիմանալ ցրտին, վախին, սովին, դժվարությանը ու վերադառնում էր ընտանիք որպես իսկական տղամարդ։ Իսկ մենք ինչպես ենք դաստիարակում մեր երեխաներին։ Եթե այս մի գդալը չուտես, ես քեզ iPhone չեմ առնի, ես քեզ այսինչ բանը չեմ առնի։ Փոխանակ երեխաներին սովորեցնենք սեփական անձը զսպել, փոխանակ նրանց սովորեցնենք ինքնատիրապետման, նրանց դարձնում ենք էգոիստ հեշտասերներ, կոմֆորտ սիրողներ։ Ու այստեղ է դրվում ապագա ընտանիքի քայքայման սկիզբը, արմատը։ Փոխանակ դաստիարակենք անձնվեր ու հերոս տղամարդկանց ու նազանի աղջիկներ, մենք պարզապես մեծացնում ենք ցանկացեր, էգոիստ, լազված, պարծենկոտ ու անդաստիարակ երեխաներ, ովքեր ամեն ինչում կոմֆորտ ու գնահատանք են փնտրում։ Դե հիմա ինձ ասեք, այսպիսի մարդիկ վաղը ինչպես պիտի լավ ամուսին կամ լավ կին դառնան։ Նա առաջին կամ երկրորդ հնարավորության դեպքում կդավաճանի իր ընտանիքը։ Նա կպարծենա իր հագուստներով, իր կերածով ու իր ունեցվածքով։ Նա դրանք կցուցադրի Facebook-ում, որպեսզի իր ընկերները բավարարեն նրա փառասիրության կիրքը ու գրեն կոմենտներում. «Էս ինչ լավն ես, էս ինչ լավն ես»։ Մի զարմացեք, չէ՞ որ մենք այդպես ենք դաստիարակում մեր երեխաների մանկուց։ Մենք հասել ենք մի այնպիսի աստիճանի նույնիսկ, որ արևմուտքում երեխային պատժելը, կարգի հրավիրելը դարձել է մի մեծ մեղք։ Բայց ասեք խնդրեմ, որևէ պետություն կարող է կանգուն մնալ, եթե կարգիչը հրավիրի իր կարգազանցներին։ Տեսնում եք, մենք երեխաներին դարձնում ենք կուռքեր, թագավոր բալա, պրինցեսս աղջիկ, ու գալիս է մի օր, ու մեր սիրուն թագավոր բալեն հանդիպում է մի շատ սիրուն պրինցես աղջկա, ու նրանք համոզված լինելով, որ իրար սիրում են, որոշում են ամուսնանալ։ Մեղրամիսը չլրացած հազար ու մի խնդիրներ են առաջանում, ու ոչ մեկը չգիտի, թե ինչպես լուծել դրանք, ոչ մեկը չգիտի, թե ինչպես սիրել դիմացինին, ու ամեն մեկին կրում տանում են այդ 3 արմատական գայթակղությունները՝ հեշտասիրություն, արծաթսիրություն, փառասիրություն։ Եթե դեռ չեք ամուսնացել, սրանց դեմ պայքարել ու հաղթել սովորեք։ Եթե ամուսնացած եք, սրանց դեմ պայքարել ու հաղթել սովորեք։ Եթե երեխաներ ունեք, նրանց սովորեցրեք ինքնատիրապետման, դժվարությանը դիմանալուն ու սեփական անձը կառավարելուն։ Ու գիտեք ինչ, այս 3 կրքերն իրականում այնքան զորավոր են, այնքան ուժեղ են, որ պատմության մեջ նրանք, ովքեր հաղթել են սրանց, դա արել են միայն ու միայն Քրիստոսի օգնությամբ, միայն Աստծո շնորհի օգնությամբ։ Իրական սերը անձնվեր համբերությունն է, այլ ոչ թե այն, ինչ մենք մանկուց ներդնում ենք երեխաների մեջ։ Սրա պատճառով էլ ընտանիքները չեն դիմանում։ Եկեք մտածենք այս բաների մասին, սիրելի բարեկամներ։ Եվ Աստված օրհնի ձեր ընտանիքներն ու ամրացնի նրանք։ Սովորեք պայքարել այս բաների դեմ։ Եթե այս զայնագրությունը ձեզ օգտակար եղավ,
Խնդրում եմ կիսեք ձեր ընկերների հետ ու բաժանորդագրվեք այս ալիքին առաջիկա հոգևոր զրույցների համար։ Աստված ձեզ օրհնի ու բարի օր։ Օգնեք տարածել ավետարանը։